Ես շատ եմ ուզում լսել ձեզանից ու հասկանալ իշխանության գալով վերջապես մեր երկրում գործելու է օրենքը, թե ոչ։ Գիտեք, ընդդիմությունները մի հատ հատկություն ունեն մինչև իշխանություն դառնալը։ Իրանք միշտ ասում են հա, միշտ հասնում են իշխանության, մի 2 տարի դիմանում են, հետո ամբողջ օրը դատավորներին հրահանգներ են տալիս։ Ճիշտ եք ասում։ Ես չէի ցանկանա որևէ կասկած առաջացնել իմ խոսքը, բայց մի բան կարող եմ հաստատ ասել։ Ուրիշ մոտիվացիա, ուրիշ նպատակ, քան այս մեր երկիրը փոխելու մենք չունենք։ Եվ այդ ճանապարհին մենք անելու ենք ամեն ինչ, որ երբ որ մենք չլինենք, ուրիշ իշխանություն լինի, չկարողանա անի այն, ինչ հիմա են անում։